Ողջույն, դուք դիտում եք առաջին դրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մենք աշխատում ենք ուղիղ եթերում։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հանդես է եկել հաղորդագրությամբ, նշվում է, որ այսօր ադրբեջանական զինված ուժերի կողմից իրականացված սադրանքին դիմակայելու ընթացքում զոհվել են ավագ լեյտենանտ Հայկ Հովանեսի Գևորգյանը, շարքային Կորյուն Արայիկի Հարությունյանը և շարքային Դավիթ Գառնիկի Քոչարյանը։ Նախարարությունը կիսում է կորուստյան ծանր վիշտը և զորակցություն հայտնում զոհվածների հարազատներին, ընտանիքի անդամներին, ծառայակիցներին, մենք եւս միանում ենք ցավակցություններին։ Մարտական գործողությունների ընթացքում հրազենային վիրավորում է ստացել Հայաստանի զինված ուժերի 3 զինծառայող, նրանց առողջական վիճակի վերաբերյալ մանրամասներ պաշտպանական գերատեսչությունը տրամադրելու է քիչ ավելի ուշ, ինչպես գիտեք, հակառակորդը նախահարցակ մարտական գործողությունները սկսել Հայաստանի Հանրապետության սահմանների վրա Սոտքից մինչև Վերին շորժահատվածում։ Պաշտպանական գերատեսչությունը հայտնում է, որ շփման գծի փոփոխություն տեղի չի ունեցել և սահմանային հատվածում վերահսկողությունը գտնվում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների ներքո։ Այժմ զրուցելու եմ քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի հետ։ Ողջույն։ Պարոն Գրիգորյան, նախ ինչու հնարավոր դարձավ ադրբեջանական այս նախահարցակ գործողությունները։ Մենք գիտենք, որ արդեն տևական ժամանակ է սահմանային տարբեր հատվածներում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումների ներկայություն կա Հայաստանի ինքնիշխան տարածքում և Մոսկվայում էլ այսօր սպասվում էին բանակցություններ, ինչու հիմա։ Բարևձ։ Նախ ուզում եմ ասել, մենք պետք է հասկանանք, որ գործոնները շատ են, բայց ես կոնկրետ այս դեպքի հետ կապված գործոնների մասին պետք է ասեմ։ Նախ պետք է նշենք, որ Ադրբեջանը հասկանում է, որ Հայաստանը կամաց-կամաց ուշքի է գալիս այն դաժան պատերազմից հետո, մարտություններից հետո, կամաց-կամաց և պետական ինստիտուտները սկսում են աշխատել, հա, դեր չի ձևավորված կառավարությունը, բայց ակնհայտ երևում է։ Երկրորդը, Հայաստանում ընտրություններից հետո կայունացավ իրավիճակը, դա մեծ ռեզերվ էր Ադրբեջանի համար, ներսի անկայունությունը տալիս էր իրանց հնարավորություն թելադրել խաղի կանոնները։ Ու երրորդը, ինչ շատ մտահոգեց Ադրբեջանին, որ միջազգային հանրությունը սկսեց հարավային Կովկասով զբաղվել, նաև այդմ Լեռնային Ղարաբաղի հարցով։ Եվրոմիությունը, Միացյալ Նահանգները, այլ խաղացողներ վերադառնում են հարավային Կովկաս իրենց առաջարկություններով, նաև շատ կարուցողական, և ակնհայտ սկսում են աջակցել Հայաստանին։ Պարզա Ադրբեջանը դա հասկանում է, իօքուտ իրենց չի զարգանում ժամանակը ու սկսեցին այս ձևի սադրանքներ ուժեղացնել։ Ի վերջո այսօրվա լարված վիճակը և մասշտաբը, չէ, ռազմական գործողությունների ադրբեջանցիների կողմից շատ ավելի մեծ է, քան թե երասխում է եղել մի քանի օր առաջ, չէ, ակնհայտ երևում է։ Ուրեմն Ադրբեջանը ճնշումը շարունակում է, մտահոգություն ունենալով, որ խելքի է գալիս Հայաստանը ու միջազգային հանրությունը ստեղ կա։ Հիմա Ադրբեջանը մենակ Թուրքիայի ու Ռուսաստանի ձեռքերով չի կարող ստեղ թելադրել խաղի կանոնները։ Այդ իսկ պատճառով դու մեր ռազմական միջամտության։ Միանշանակ, ռազմական, հենց այլ արգումենտ իրանք չունեն։ Ինչ կարող են ասել։ Հիմա հարցակվում են Հայաստանի սուվերեն տարածք ու այլ արգումենտներ տրամաբանական միջազգային խաղի կանոնների համապատասխան չունենալով պարզ ռազմական։ Ինչ են ճնշում անում։ Ուզում են իրանց օրակարգերը ուժով առանց տանել, որն է դա։ Ասենք դեմարկացիա խնդիրը լուծել, Լեռնային Ղարաբաղը վերջնականորեն օտարել Հայաստանից, միջանցք, այո, ու պարզահա այդ միջանցքը իրանց համար ոնց որ գեր խնդիրը լինի, ասենք Զանգեզուրի միջանցք իրանք ասում են, դա պարզ է, Հայաստանն է, Սյունիքն է, մենք ենք որոշելու, մենք կբացենք այդ կոմունիկացիան, թե ոչ, ու պարզ է, այդ օրակարգերը առաջ տանելու համար իրանք այլ արգումենտ չունեն ու չեն ուզում մեզ հետ նստել, նորմալ քննարկել։ Պատահականություն չի, չէ, որ իրանց արտգործնախարարը, ով էր այս Սերբիայում, չէ, հայտարարություն արեց, որ իբր մենք դեմ ենք խաղության պայմանագիր ստորագրել։ Այդ դեզինֆորմացիայից հետո անմիջապես այդ ռազմական գործողությունները գնացին, չէ, այդ մեթոդները մենք պետք է հասկանանք, որ պատահականություն չեն։ Կան հրաժեշտություն նման լարված իրավիճակում, որպեսզի Հայաստանը դիմի իր ռազմավարական դաշնակիցներին։ Ռազմական դաշնակիցները, այդպես կոչված ռազմական դաշնակիցները իրաց կարծիքը ասեցին։ Հապկը կոպիտ ասաց, ասեց, որ դա զավթում չի Հայաստանի տարածքի և
Սյունիքի մասին եւ Գեղարքունիքի, հապկա ասեց, որ դա միջսամանային միջադեպեր են։ Ռուսաստանի դիրքորոշումը ինչ որ լղոզված մեկ մի բան են ասում, մեկ մի այլ բան ստեղել չես կարող հասկանալ, օրինակ այսօր Ռուսաստանը դատապարտեց Ադրբեջանի այդ զինադադարի խախտման փորձը Ադրբեջան դատապարտեց, ոչ։ Ուրեմն ստեղ չեմ ասում Ռուսաստանին չդիմել, պարզ է Ռուսաստանը ունի պարտավորություն, պետք է դիմես, բայց ես խորհուրդ եմ տալիս, իմ առաջարկը նաև որ անհրաժեշտ է անպայման ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմել, ՀՀԿ-ին դիմել, ոչ թե Մինսկի խմբի շրջանակներում, առանձին ՀՀԿ-ին դիմել, դրանք էլ մեր կարևորագույն և միջազգային կարևորագույն անվտանգային ինստիտուտները, եթե չենք դիմի, այս ձևի կշարունակվի, օրինակ Ռուսաստանը հիմա ինչ-որ փորձում է միջամտել, որ զինադադարը վերականգնվի, լավ, ասենք հիմա խաղա դա, անկեղծ է, այդ կամ էլ կարևոր չի, բայց եթե դու նորից թողնես ռուս, հայ, ադրբեջանական, թուրքական ձևաչափի, նորից դա կկրկնվի, մինչև քեզանից ամեն ինչ չկորզեն, ինչ են ուզում կորզել, մենք բոլորս գիտենք, միտքս ինչում է, ստեղ անպայման պետք է տեղափոխել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, միջազգայնացնել այդ հարցը պետք է, ինչու Ադրբեջանը թույլ է տալիս իրան այս բադերը, քանի որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդով չստացավ մի բանաձև, մենք չդիմեցինք, չստացանք բանաձև, որով իրանց կքննադատեն, ես սեղ զուգահեր անցկացնեմ, դասը փայլուն զուգահեր, երկու օր առաջ Կիպրոսը դիմեց ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, Թուրքիայի քայլերից հետո, երբ որ Վարոշ այդ բնակավայրում իրանք տեղակայեցին իրանց վերաբնակեցման, բացի դրանից այնտեղ զորքերը տեղափոխումներ արեցին, վերադասավորումներ արեցին, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ Կիպրոսը դիմեց, ուղղակիորեն մի քանի ժամից հետո ստացան ռեզոլյուցիա, բանաձև, որով քննադատվեց Թուրքիան, Թուրքիան նույն պահին կանգնեց, եթե դա չարվեր, հավաստիացնում եմ ձեզ, էլի մի քիչ առաջ կգնային, մի կիլոմետր էլի առաջ կգնային, էլի մի դիրք կգրավեին, Կիպրոսի մասին է խոսքը, միտքս նրանում է կայանում, որ դու պետք է այդ միջազգային ինստրումենտները ակտիվ օգտագործես, եթե չես օգտագործում, դե իրանք կոպիտ ասած անպատիժ են մնում, ու պատիժ ես նկատի ունեմ, մենակ զինված պատասխան, քաղաքական իմաստով անպատիժ են մնում, օրինակ այն փաստը, որ Թուրքիան չքննադատվեց միջազգային կառույցներում, առանձին եվրոպական պետություններ, Միացյալ Նահանգները, բիժում են հայտարարություններ, որտեղ դատապարտում էին, բայց միջազգային հանրության մակարդակում, միջազգային ինստիտուտների դատապարտում չեղավ, դե եթե կարողացան կոպիտ ասած չպատասխանել իրանց հանցագործությունների համար Լեռնային Ղարաբաղի բնակչության դեմ պատերազմ վարելու, հիմա ստեղ են անում, ուրեմն դու պետք է դրան դադար տաս, դադարը լինում է, եթե դու դիմում ես ամենաբարձրատյաններ, ՄԱԿ-ի, այս դեպքում ես նկատի ունեմ երկու ինստիտուտներ, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ և ՀՀԿ-ն։ Շատ լավ, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ և ՀՀԿ-ը դիմել, այնտեղ ինչ-որ բանաձև և այլն, դրանք կարող են Ադրբեջանի հետագա գործողությունների համար զսպող գործոն լինել, միանշանակ, քանի որ դրանից հետո սկսվում են սանկցիաներ, եթե չես կատարում, օրինակ Կիպրոսը, որ դիմեց ու հիմա բանաձև կա, դա ավտոմատ իրանք կտա ոչ միայն միջազգային հանրությանը, առանց իր պետությունների դիմել սանկցիոն քաղաքականության, օրինակ Միացյալ Նահանգները վաղը կարող են ասել, ՄԱԿ անվտանգության խորհուրդ, դու բանաձևը ընդունեցիր, հիմա մեր կառավարությունը առանձին ընդունում է որոշում Թուրքիայի դեմ ինչ-որ քայլեր անել, նաև սանկցիոն, իրանք այդպես էլ կարող են անել որպես հզոր պետություն, բայց բացի դրանից դա հիմք կլինի, իրանք կհենվեն իրանց որոշում նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի, մեկ փոքր երկիր ենք, մեզ պետք են մեծ խաղացողներ միջազգային, որոնք այդ իրավական միջազգային իրավական այդ խաղի կանոններով մեզ աջակցեն, եթե իրանք աջակցեն, ու դա շատ հավանական է, որ այդ ռեզոլյուցիան կլինի տարեր, որտեղ որ Ադրբեջանը կքննադատվի, այդ դեպքում մենք հնարավորություն կունենանք դիմել տարբեր երկրների որպես աջակցեն, ասենք եթե վաղը նորից Ռուսաստանը չաջակցի, ահա մենք կդինենք Ֆրանսիային, որ մեզ աջակցեն, ու ես խնդրում եմ, որ մեր հասարակությունը պրիմիտիվ չընկալի, էլի, որ վազելով կգան կկարակեն մեր փոխարեն, ոչ, բայց օրինակ Ֆրանսիան ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում կդինի հարց,
Ֆրանսիան ունի, գիտեք, մագիան վտանգության շրջանակներում ֆրանսիական խաղապահ ուժեր։ Դու գիտեք, մեծ խաղացողները այդ ունեն։ Ահա, Ֆրանսիան կդիմի մագիան վտանգության խորհուրդ ու կասի մանդատ տվեք մեզ, քանի որ դուք ռեզոլյուցիա ընդունեցինք, որ մենք ստեղ ուղարկենք խաղապահներ, ասենք սահմանին դնենք Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ։ Այսինքն բալանսավորենք։ Բալանսավորենք։ Ոչ թե գան մեր փոխարեն կրակեն, մեկ-մեկ շատ պրիմիտիվ են մարդիկ հասկանում, մտածում են, որ մենք երբ ասում ենք Ֆրանսիան պատրաստ է նույնիսկ ուժային աջակցություն, մեկ-մեկ պրիմիտիվ են մարդիկ մտածում, հա, կգան կկրակեն, ոչ։ Ֆրանսիայի դերը հենց դրականը կլինի, որ զսպիչ մեխանիզմ կլինի իր խաղապահների, որոնք մագի խաղապահներ են, կբերի կդնի ստեղ ու միանշանակ դա զսպիչ մեխանիզմ կլինի։ Հակառակ դեպքում անընդհատ դա կկրկնվի, դա պերմանենտ կգնա, Ադրբեջանը միչև իր ուզածի չհասնի, չի կանգնի, քանի որ մենք չենք դիմում միջազգային ատյանների, Ադրբեջանի դեմ սանկցիան քաղաքականությունը հետևողական երկարաժամկետ տեսք չունի, պարզա իրանք կշարունակեն այս ձևի խուլիգանական քաղաքականություն։ Դա խուլիգանությունն է, դա սադրանք է, դա ինչ ուզում եք ասել, քանի որ իրանք պատրաստ չեն խաղախ խաղացանը դասական իմաստով։ Միջալուց ես մի միտք ուզում եմ ասել, քանի որ տարբեր քննարկումներ են գնում մեզ մոտ հասարակությունում massa ու քաղաքական դաշտում massam կա այս ձևի մտայնություն, չեմ ասում շատ մարդիկ են դրա կողմնակից, բայց կա 3-5% այդ փոքր թիվ չի, մարդիկ ինչ են ասում, դե ինչ ա ուզում Ադրբեջանը, Ղարաբաղը դե տանկ բարձնենք, չեն հասկանում, որ Ադրբեջանը դա Շվեյցարիա չի կամ Նորվեգիա չի, որ բավարարվի ինչ որ կոնսենսուսով հարգի հայերի իրավունքը Լեռնային Ղարաբաղում, ու հետո մենք նույնիսկ եթե չանկախանա Լեռնային Ղարաբաղը կամ չմիացվի Հայաստանի հետ, հաշտ ապրենք, նորմալ, հետո կլուծենք, մենք ունենք գործ բավական ագրեսիվ պետության հետ, ուրեմն ստեղ դու պետք է այդ միջազգային ինստրումենտները ոչ միայն զենքը օգտագործես, որ բալասավորեն իրենք հանգստացնեն Ադրբեջանին։ Հակառակ դեպքում, եթե դու պրիմիտիվ գնում ես, այսպես պրիմիտիվ ասում ես, դե տանկ բարձնենք, պարզ է, Աստված ոչանի, որ լուծեն վերջնականորեն ու չեն կարող լուծել Լեռնային Ղարաբաղը իօքոտ իրաց, ես դա բացառում եմ, բայց Աստված ոչանի, երկրորդ փուլը կլինի Զանգեզուրը։ Միամիտներ կան, որ ասում են, դե լավ, դե Զանգեզուրից բան ուզում են, ես կատակ չեմ, դա կատակ չի, ինչ որ հիմա ասում եմ, ասում են, դե լավ, էլ են մի գյուղի պատմությունը տանք, կգան Մեղրին կվերցնեն, կգան վաղը Երևան կմտնեն, քանի որ դու ոչ ցիվիլիզացիոն պետության հետ գործ ունես, ժողովրդի մասին չի խոսքը, խոսքը գնում է Ալիևի ադմինիստրացիայի մասին, ագրեսիվ միակողմանի մեկնաբանող ամեն ինչը, նայեք իրենց խոսալը բանը, ամեն ինչ մեկնաբանում միակողմանի, իրենց հարց են տալիս, շատ հասարակ հարց են տալիս, պաշտոնական տարբեր միջոցառումների, տարբեր պաշտոնյաների, ասենք լրագրողները, տարբեր, ոչ թե հայերը, հայկական լրատվամիջոցները, ասենք հարցեր են տալիս, կներեք, էլի ասենք 4-5-րդ դարի ասենք Ղարաբաղում քրիստոնեական բաներ են, մի բան են մոգունում, լավ ասում են, լավ, բայց Զանգեզուրի եկեղեցին էլ դա է, ուդիններինը կամ չգիտեմ ինչը, ստեղ են մի ուրիշ բան են, հասկանում, մենք գործ ունենք ագրեսիվ համակարգի հետ, ու այդ ագրեսիվ համակարգի դեմ պայքարը պարզ է, ուժային պետք է պատասխան տաս, պաշտպանես քո հայրենիքը, բայց այդ ամենաէֆեկտիվը չի, ամենաէֆեկտիվը միջազգային հանրության դիմելն է, զսպիչ մեխանիզմները շատ լուրջ բան են։ Այնպես սկսած ինչ մայիսի 12-ից, եթե չեմ սխալվում, ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները հայտնվեցին Սիունիքում, Գեղարքունիքում, Հայաստանի ինքնիշխան տարածքում, փորձագիտական հանրությունը պարբերաբար պնդում էր, որ անհրաժեշտ է դիմել մակիան վտանգության խորհուրդ հետևանքներից այլ խուսափելու համար եւ այլն։ Հիմա էլ ինչու է հայկական կողմը խուսափում մակ գնալուց։ Ես կարծում եմ, որ դա լավ կյանքի չի, պարզավոր Ռուսաստանը խաղի կանոնները թելադրում է, նաև զգուշացնում է, եթե դիմեք SS պրոբլեմ կունենանք, բայց ինչ որ պայից դու պարտավոր ես։ Դե բայց չդիմելով էլ մենք պրոբլեմ ունենք։ Ավելի խորանում ենք, ուրեմն դիմելով դու կբերես նրան, որ Ռուսաստանն էլ ստիպված կլինի կփոխի իր քաղաքականությունը մի փոքր, պետք չի մտածել, որ կտրուկ կփոխեն, մեր կողմ կանցնեն, բայց մի փոքր փոխեն, ու այդ դասական օրինակը ես ասել եմ բազմիցս, Ռուսաստանը չի պատկերացնում ինչքան դժգոհ էր, երբ որ գերիների հարցով մենք դիմեցինք ԵԽԵՎ-ի, Եվրոխորհրդի, այո, Եվրոպայի խորհրդարանական վեհաժողովում,
Դուք հիշում եք այդ դրական արդյունքը, որ շարժվեց եւ Եվրոպան եւ նույն Ռուսաստանը մի քանի հոգու ազատ, երբ որ Միացյալ Նահանգներին դիմեց մեր վարչապետը, հա, Նիկոլ Պաշինյանը, հիշում եք, որ աջակցեք գերիների։ Մի օրում, թե երկու օրում, թե մի շաբաթում Միացյալ Նահանգները աշխատանք տարան ու Վրաստանի աջակցությամբ բերեցին 15 գերի։ Ինչ արդյունք ստացանք։ Ուղղակի մի շաբաթ հետո էլի 15 գերի Ռուսաստանը բերեց։ Դեռ Ռուսաստանը ուզում էր ասել հայ ժողովրդին, չէ, մենակ ամերիկան չի, որ ձեզ աջակցում է։ Տեսակ այլ խաղացողներին երբ որ բերում ես, դա ստիպում է նաև Ռուսաստանին ինչ-որ քայլեր անել։ Դա է պատճառը, որ ես համարում եմ անպայման պետք է դիմենք։ Հասկանում եմ, դա դժվար է, Ռուսաստանի հետ աշխատելը դժվար է, բայց եթե չդիմես, նորից մնաս ռուս, թուրք, ադրբեջանական այդ տիրույթում, այդ կոնցեպտի տիրույթում, նորից կճնշեն մեզ, նորից զոհեր կունենանք, նորից պրոբլեմ։ Չեմ ասում դիմելը վաղը ամեն ինչ կկարգավորի, բայց զսպիչ մեխանիզմներ պետք են, հասկանում եք, մեզ մոտ նորից կրկնում եմ, նաև քաղաքական դաշտում, այդ պրիմիտիվ ընկալումը մի մասում ես տեսնում եմ, ասում են, չէ, չէ, դա բանակը ուժեղացնենք ու գնանք կռվենք։ Ոչ, դու շատ ու շատ հարցեր կարող ես կարգավորել առանց պատերազմի։ Հենց Եվրոմիության աջակցությունը, որը հիմա գալիս է, եւ Միացյալ Նահանգների, հենց դա է, իրենք ասում են, մենք գալիս ենք ակտիվ աշխատելու, ու հենց մենք պատրաստ ենք աջակցել, որ երկխոսություն գնա, որ անհրաժեշտություն չլինի ուժով լուծել, ու Ադրբեջանը գիտի, երբ որ ստեղ Միացյալ Նահանգներ են, Եվրոմիությունը, եթե շատ լկտի պահի, կսկսի սանկցիոն քաղաքականություն։ Այս ինստրումենտները պարտավոր ենք օգտագործել։ Այո, պարզ է, զուգահեռ բանակը պարզ է բարեփոխենք, զուգահեռ ճշտենք մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ, բայց նորից կրկնում եմ, Ադրբեջան անընդհատ ագրեսիվ կլինի, ոչ մի բան չի զսպի, ասենք ինչ որ տարածք տալ, ինչ որ գյուղ զիջել, ինչ որ դիրք զիջել, չի զսպի, իրանք կշարունակեն, այս ձևի երկիրը, նույնիսկ Թուրքիան այս ձևի երկիր չի, այո, մեզ համար թշնամի դժբախտաբար երկիր է, թշնամի է, քանի որ ակնհայտ Ադրբեջան, բայց նույնիսկ Թուրքիան խաղի կանոնները միջազգային հարգում է, հասկանում է, զգուշավոր է, վրա է տալիս, հետո հետ է կանգնում, նույնը Լիբիայում էր, նույնը Սիրիայում, նույնը Կիպրոսում, դուք զգում եք, չէ, առաջ է գալիս, ինչ-որ մի բան վերցնում է, հետո հետ է գնում, քանի որ խաղի կանոնները հասկանում, բայց Ադրբեջանը այս ձևի երկիր չի, պետք է հասկանանք։ Շատ լավ, շնորհակալ եմ մեկնաբանությունների համար։ Հարգելի հեռուստադիտողներ, տաղավարում քաղաքագետ Ստեփան Գրիգորյանն էր, պաշտպանության նախարարությունը հայտարարություն է տարածել, որ այսօր ադրբեջանական զինված ուժերի կողմից իրականացված սադրանքին դիմակայելու ընթացքում զոհվել են ավագ լեյտենանտ Հայկ Հովանեսի Գևորգյանը, շարքային Կորյուն Արայիկի Հարությունյանը և շարքային Դավիթ Գառնիկի Քոչարյանը։ Մարտական գործողությունների ընթացքում հրազենային վիրավորում է ստացել Հայաստանի զինված ուժերի 3 զինծառայող, նրանց առողջական վիճակի մասին տեղեկատվություն կտրամադրի պաշտպանական գերատեսչությունը քիչ ավելի ուշ։ Շարունակեք հետևել առաջին դրատվականին, մենք պարբերաբար ճիշտ եթերում ենք, ուղիղ եթերում ենք աշխատում։